երբ կարդում ենք Աստվածաշունչը, Աստծուն գովերգելու զանազան մեթոդներ ու ձևեր ենք գտնում, բայց հետաքրքիրն ի՞նչ է, այս տոնի հետ կապված, որ Աստծո անուններից մեկը սա է, որ դու բնակվում ես սերովփեների վրա, դու սերովփեների վրա ես նստում. Ուրեմն դրանք հատուկ հրեշտակի տեսակներ էին, եւ այս հատուկ հրեշտակների վրա բոցեղեն հրեշտակներ էին, Աստված այդտեղ նստում էր. Ես չեմ ուզում այդպես չափազանցրած բաներ ասեմ, բայց դուք պատկերացրեք մեր երկի մեջ էլ, որ երկեցինք, այդպիսի մի բան ասում է, դու ասում է հողեղեն սերովփե ես Աստվածամոր մասին. Այս խորհուրդը շատ այդպես հողանյութ ասում է, հողանյութ սերովփե ես. Ես ուզում եմ այսօր մի քանի համեմատություններով և խոհերով ձեր հետ կիսվել. Չգիտեմ ինչքան կարող եմ ես օգտակար լինել, բայց թող Աստծո հոգին մեզ առաջնորդի, որպեսզի ձեր լսելիքները կարողանան այդ գիտելիքը տեղափոխեն սրտի մեջ, և մենք կարողանանք սրտանց և անկեղծ քրիստոնյաներ լինենք այս աշխարհի մեջ, Տերը թող առաջնորդի. Ճիշտ Աստվածամոր պատմությունը կապվում է նաև Հովհանես Մկրտչի պատմության հետ. Կարճ մի բան պատմեմ Հովհանես Մկրտչի մասին. Հովհանես Մկրտչի հայրը քահանա էր, և քահանաները ծառայություն էին անում Աստծուն, նրա կնոջ անունը Եղիսաբեթ էր, և սրանք ամուլ էին, երեխա չունեին. Այդ ժամանակ հիմիկվա նման չէր, հիմա մարդը կարա երեխա չունենա և նորմալ մի կյանք լինի, բայց այդ ժամանակ, երբ որ երեխա չէին ունենում, մտածում էին, որ ամոթ է իրանց, և ամաչում էին կանայք. Եվ ես մարդը Զաքարյան միշտ էլ մտել էր Աստծո տաճարը, միշտ էլ խնկարկություն էր արել, միշտ էլ խնկարկությունից հետո դուրս էր եկել, և ժողովրդին, Եհովայի կամ Տիրոջ անունով Աստծո ժողովրդին օրհնել էր. Բայց այդ օրը, երբ որ գնաց խնկարկություն անելու, տարօրինակ բան կատարվեց իր հետ, և ես ուզում եմ այս կարդամ. Հրեաստանի Հերովդես թագավորի օրերը Աբիայի դասակարգությունից Զաքարի անունով քահանակ էր, որի կինը Ահարոնի աղջիկներից էր, նրա անունը Եղիսաբեթ էր, երկուսն էլ Աստծո առջև արդար էին Տիրոջ բոլոր պատվիրանքները իրավունքների մեջ անարատությամբ էին քայլում, զավակ չունեին, որովհետև Եղիսաբեթը ամուլ էր, երկուսն էլ օրերը անցուցած էին. Երբ Զաքարիա իր դասակարգության օրերը հասնելուն քահանայական պաշտոն էր կատարում Աստծո առջև, քահանայության սովորության պես իրեն ընկավ, որ Տիրոջ տաճարը մտնի խնկարկություն անի. Ժողովրդի բոլոր բազմությունը դուրս աղոթքի կանգնել էին խունկի ժամանակ, Տիրոջ հրեշտակը նրան երևաց, կանգնեց խունկի սեղանի աջ կողմը. Պատկերացրու մարդ, որ ծերացած է, և ամեն օր նույն գործը արել է, գնաց է խունկա ծխե, բայց այսօր տարօրինակ բան կատարվեց, այսօր այս մարդը այդ նույն տեղը, որտեղ խունկ էր ծխում, ամեն անգամ Աստծո հրեշտակը տեսավ. Սիրելի եղբայրներ և քույրեր, մեր հետ էլ է տենց պատահում, մենք աղոթք ենք անում, լավ աղոթք ենք անում, վատ աղոթք ենք անում, լավ ստացվում, լավ չի ստացվում, մեկ էլ մի օր տեսնում ենք, Աստված իսկապես մեր մեջ ներկա է, մեզ լսում է. Ինչ կանես դու, ինչ արեց Զաքարիան, Զաքարիան շատ վախեցավ. Կարդամ լսի, հետո ինչ անում.
Հրեշտակը նրան ասաց, առաջինը ինչ ասում ես. Զաքարիաս, մա մի վախեցի, քո աղոթքդ լսվեց, քո կինդ Եղիսաբեթ քեզ որդի պիտի ծնի, նրա անունը Հովանես պիտի դնես, քեզ ուրախություն, ցնծություն պիտի լինի, շատերը նրա ծնանելու համար պիտի ուրախանան, որովհետև տիրոջ առջև մեծ պիտի լինի, բայց գինի ու օղի պիտի չխմի, իր մորը որովայնից Սուրբ Հոգիով պիտի լեցվի, Իսրայելի որդիներից շատերը իրենց Տեր Աստծուն պիտի դարձնի, ինքը նրա առջևեն պիտի գա Եղիայի Հոգիով, զորությունով, հայրերի սրտերը որդիների վրա դարձնելու, անհնազանդները արդարնելու իմաստությանը, որպեսի տիրոջ առջև բարեկարգյալ մի ժողովուրդ պատրաստի։ Զաքարիան ասեց հրեշտակին, ինչով իմանամ այդ, որովհետև ես ծեր եմ, իմ կինս էլ իր օրերը անցկացրած է, հրեշտակը պատասխան տալիս նրան ասեց, ես եմ Գաբրիելը, որ Աստծո առջև եմ կանգնում, ու ուղարկվեցի քեզ խոսելու այս բաների ավետիսը քեզ տալու, ահա համր պիտի լինես դու, ու պիտի չկարողանաս խոսել, մինչև այն օրը, երբ այս բաները լինեն, քանի որ չհավատացիր իմ խոսքերիս, որոնք իրենց ժամանակին պիտի կատարվեն։ Ուս մարդը երկար սպասում է, եւ դուրս է գալիս ժողովուրդ օրհնի, բան չի կարող խոսի։ Մենք երբ որ աղոթք ենք կանգնում, սիրելներ, շատ բաներ ենք խնդրում, Զաքարիան շատ էր խնդրում, որպեսի ինքը երեխա ունենա, Աստված էլ ասում, այ մարդ, այդքան խնդրել ես, տալիս եմ, չի կարող հավատալ, բարդ բան է, եվ ես Զաքարիայի զուգահեռ էր, Աստվածաշունչը մեզ սովորեցնում է դասեր, մեզ ասում է, հլը նայեք, այդ ջահել աղջկան, փոքրիկ աղջիկ, ավանդությունը ասում է 14-15 տարեկան է, եկեղեցին ասում է, կարող է նույնիսկ 16 լինի. Հլը նայեք հիմա նույնը ինչ է կատարվում Աստվածամոր հետ. 6-րդ ամսվա մեջ Գաբրիել հրեշտակը Աստծուց ուղարկվեց Գալիլեայի մեկ քաղաքը, որի անունը Նազարեթ էր, մի կույսի, որը նշանված էր մի մարդու անունով, նույն մարդու հետ, որի անունը Հովսեփ էր, Դավթի տնից, այն կույսի անունը Մարիամ էր, հրեշտակը նրան գնալով ասում է, տես նույն ձևի, ինչ ասում, լսի, ողջույն քեզ, ով շնորհընկալ կույս, Տերը քեզ հետ է, դու կանանց մեջ օրհնյալ ես, Մարիամը նրան տեսնելով, նրա խոսքի վրա շփոթվեց, և ինքն իրեն մտածում էր, թե ինչ բան պիտի լինի այս ողջույնը, հրեշտակը նրան ասեց, մի վախեցիր, այն նույն բաներն է ասում, ոնց որ Զաքարիային, որտեղ առաջի բանը, որ մարդիկ զգում են, վախն է, և ասես հրեշտակը ասում է, ես հատուկ եկել եմ Աստծո կողմից քո հետ խոսելու, մի վախեցիր, մենք շատ անգամ մարդկանց սրտից այս վախը հանում ենք և մարդիկ ռոբոտ են դառնում, այսօր քրիստոնյաների ամենակարևոր բանը Աստծուց վախենալն է, Աստծուց վախեք և նրա պատվիրանները պահեք և ամեն ինչ կընկնի իր տեղը։ Եթե որ ասում ես դու կանանց մեջ օրհնյալ ես, այս հրեշտակը Մարիամին նախապատրաստում է մի մեծ բանի, տիեզերական մի բանի։ Կաթողիկե եկեղեցին այս աղոթքը շատ է կրկնում, մտածելով, որ այս աղոթքը մեզ էլ է վերաբերվում, և մենք այսօր այս զուգահեռը պիտի տանենք և տեսնենք, որ մենք շատ վախենալու բաներ ունենք։ Հրեշտակը նրան ասում է, մի վախեցիր Մարիամ, Աստծուց շնոր գտար, պիտի խղանաս, որդի պիտի ծնես, նրա անունը Հիսուս պիտի դնես, նա մեծ պիտի լինի, բարձրալի որդի պիտի կոչվի, Տեր Աստված նրան պիտի տա իր հոր Դավթի գահը, Հակոբի տան վրա հավիտյան պիտի թագավորի, նրա թագավորությունը վախճան պիտի չունենա։ Մարիամը ասեց հրեշտակին, այդ ինչ տարբերություն իրա խոսածը
Zakaria'yı kahanapeti hoskeri meç. İnչպես պիտի լինի այդ բանը, որովհետև ես այլ մարդ չեմ գիտեր, հրեշտակը պատասխան տալով նրան ասեց. Սուրբ հոգին պիտի գա քեզ, բարձրալի զորությունը քո վրա հովանի պիտի լինի, այն քեզնից ծնանելու սուրբը Աստծո որդի պիտի կոչվի. Ինչ տարօրինակ բաներ է կատարվում կյանքում. Եվ ես ասեմ, որ Աստվածածինը անենց մի տեղ ունի տիեզերքում, որ մեծ կայթակություն է մարդության։ Օրինակ ես երկար ժամանակ քրիստոնյա էի ինձ համարում, բայց ասում էի, ես Քրիստոսը, Աստվածը, բայց բանի չկա, որ քրիստոսից ծնվի։ Վերցը կարի տենց է մարդում։ Եթե ինձ ասի, այդ տղա, երկյան մարդ է, Վարյան չէ, Աստված որոսի քարից էր գծանի, ինչ չի կարա մարդուս ծանի։ Եվ փոցվար, աշկերիցս ես քողերը բացվեց, եվ ես Աստծո մեծանեց էր աշկերը տեսա։ Աստվածամայրը մեր տիրոջ մայրն է, եվ Եղիսաբեթի վկայության դավանության մեջ տիրամայրը, չէ, Եղիսաբեթը աստվածավորը տիրամայրը ասում։ Աստեղ էլ ասում է, քեզ երանի պիտի տան աշխարի բոլոր ազգերը։ Եվ մենք դժբախտաբար այսօր ապրում ենք մի դարաշրջան, որը կոչվում է անկրոն դարաշրջան։ Այս սեկուլյար կամ անկրոն դարաշրջանի հիմքը ո՞նց է։ Դու ինչ ես հավատում։ Ասում ես հավատում եմ, մեր տանը մի հատ մուկ կա, այդ մկանը։ Ասում ես շատ օգնական։ Դու ինչ ես հավատում։ Ես հավատում եմ կայծակին։ Կայծակը որ խաբում աչե ինչ ուշա։ Եթե կայծակին որ տենաս ու խաբելուց ինչ կանչես սաղին մեջ պտի գիտեր։ Մարդը կայծակին է։ Ես որ բար աշխարը մեզ ասում է ինչ լավ է կանում, ապրեք իր էք։ Մկներին պահատացեք, կայծակին հավատացեք, ու համբետին հավատացեք, տեղ-տեղ մեկ-մեկ համոթ էլ չի Քրիստոսին հավատացեք, բայց հանգարժ չմտածեք, որ Քրիստոս Աստված է։ Այդ ոնց կը մի Աստված գա մի հատ կրկախորի մեջ, շատ զուրջ հարց է ասի։ Տիեզերքի արարիչը, նայ Աստվածամոր դավանությունը, իմ որով այնիս մեջ եղողը, տիեզերքը ստեղծող Աստվածն է, որը Քրիստոս պիտի լինի, իմ ներսինս, իմ փրկիչն է, ինչ դավանություն է, Տերը թողորթի մեզ։ Հիմա ես մի հատ ուրիշ տեսանկյունից եմ ուզում ես հարցին նայեմ։ Ուրեմն երբ որ հին ուխտում Մովսեսը պատրաստում էր Աստծո մարդկանց պետք իջնելը, ինքը պատրաստում էր Անապատի խորանը։ Անապատի խորանը պարիսպում էր, Եվ այդ պարսպից մեկը, որ հանգած անցներ, դրոր չանցներ, սպանում է։ Սպանում է, ճրը, ինչ է, դու մեր կատես եք ես տեղից ես տրամար, սրանց սպանում է։ Եվ այդ Անապատի խորանի մեջ կար սրբություն կոչվոց տեղը։ Ուրեմն սրբությունը այսպես քառակուսի մի վայր է, նրա դիմացը գտնվում էր սրբության սրբոցը։ Եվ այդ սրբության սրբոցը սրբությունից բաժանվում էր վարակույրով։ Եվ որպեսի Աստված գար Իսրայելի վրա, այդ խեղը մաքուր էին պահում, շատ մաքուր էին պահում։ Եվ հիմա այդ սրբության մեջ դնում էին մի արկը։ Ուղտի տապանակը։ Եվ այդ արկը շատ-շատ մաքուր էր։ Նա թե ներսից, հետ դրսից ոսկյում է պատաց։ Ուրեմն այդ կան մաքրությունը ղեմիակով ծերունդը ընկած մաքրում էին, պրպլացնում էին այդ բաները, որ հանգարս նա կոշի հատիկ չնվի, հա։ Բայց որպեսի Աստված գա Իսրայելի վրա, մի արկը ղեին սարքե, կոշում էր ուխտի տապանակ։ Եվ այդ ուխտի տապանակը ներսից ու դրսից ոսկով է պատաց։ Ֆիզիկայի ոսկով ասած, ոսկու սարքած կոնդենսատոր էր,
Աստված ծրանով ցույց էր տալի որ որպեսի ինչ հավիտենական ծրագրեր ինքը իրագործի մաքրություն սրբություն էր Եվ այդ արդը կափարիչն էր Այս կափարիչի անունը կոչվում էր քաղցություն Այս կափարիչը ոսկեցույն էր Բրեն քերով կներ էի ձերը Այս ձերքեր գալիս էին իրար էին կապնում և կապը այդ քաղության կափարիչն էր։ Քաղությունը ոսկեծույլ էր։ Բայց իր դրեք սարքես, չսարքես աստված հետ չեր գալի։ Ինչ կանեի, զոհ պտյանեի։ Եվ այդ զոհի արյունը քահանապետը վերցնում է զոպայի մշտիկով հույսեր կապում էին իրար, արունը թաթաթում էր այդ ավելը փոքր թաթաթում էր արյան մեջ և շրխկացնում էր քաղության վրա։ Բացի դրանից աջ ձեռքի մութ պատը շատ կարևոր բան է, դրա համար եպիսկոպոս ձեռնադրել սրտապետ, այս աջ ձեռքի մութ պատը Ուրեմն քահանապետը ձեռը մցնում է արյան մեջ, լսում ես, և շորս կողմից քաղության վրա այդ կողմերը քսում էր արյունը։ Էլի չի գրանցված։ Չէ՞, որտեղ իր մոտ ոսկե բուրբան կար։ Այդ ոսկե բուրբանի մեջ կում չէին դրա, մի չէին դրա, կնդրում։ Կնդրումը շատ-շատ թանկ բան էր։ Խունկի և տարբեր յուղերի բավարարությամբ եկում էին, ծեցում էին, սարքում էին և լցնում էին ըտե։ Քահանապետը այսպես խունկը տանում բերում էր և աղոթք էր ասում։ Աստված այդ ժամանակ հայտնվում էր իրան։ Եվ այս մարդը դուրս էր գալի։ Ստե գրած էր, որ ինքը Աստծո սեփականությունը դուրս էր գալի։ Ձերքերս ենց պացում էր և իրոչ անունը որշնում էր Իսրայել, այդ ժամանակ Իսրայելը բոլորը ոտքի վրա ենց էր, ոտքի վրա։ Եվ իրա ստեղ նյատ բան էր գրած, կոտեշ նա Եհովա, ես սեփականացնում եմ Եհովայի, ես մարդ չեմ, ես հաստարակ պետի չեմ, ես Եհովայի սեփականությունն եմ և օրհնում եմ։ Հիմա նայեք, հիմա այդ նույն աստվածը, իգիրը մի հատ աղջկա փորի մեջ, չլոքանը, բայց մենք հավատանք։ Զաքարիայի ինչ ասում աստվածը, այդ տղա ասում ասում, դու ինչ ունես չէ, կրոջը միջոցով երեխան դու ունես։ Եսկ էր աղջկան ասում դու մարդ չունես չէ, առանց մարդու երեխան դու ունես։ Վայ ասում ես տիրոջը խախտին եմ, ծաղան եմ, ինչ իզման եմ, բայց ընդ ես ինչ տիրոջ։ Հրյաների որ նշանված աղջի ամուսնուն չի մոտեցե հրգիա, միշտ յանեի։ Ուրեմն ինքը գիտակցավ այս ճահել աղջիկը իր վրա է վերցնում Քրիստոսի նախատինքը։ Ոչ միայն Քրիստոսի նախատինքը, ապա մահը։ Ես հոշար եմ վերնելու, որովհետև Քրիստոսը իմ մեջ կփառավորվի։ Դու գիտեք, որ ինչ էր, Քրիստոս ծնվեց, դարավ 33 տարեկան, խաչի վրա մեռավ, բայց երրորդ օրը հարություն առավ, հետո ինչ էր, բացացան երկինք նստեց, որ աշխարհում է, այսօր աշխարհով մեկ քարզվում է, տիեզերքում քարզվում է Քրիստոսի արյունով մեղքերի թողություն և քաղություն։ Այսինքն, ով որ հավատա Քրիստոսին,
դրա մեղքերը ներում են։ Բայց քրիստոնյաները ինչ են ասում։ Աստեղ կամ չեն ասում։ Ես ձեզ ասեմ, շատ մեծ զորություն ա պետք, որպեսզի մեր հիշած թե չհիշած, կամաթիա կամա, գիտության թե անգիտության գործած բոլոր մեղքերը ներվի։ Մանկությունից մինչև հիմա ինչ մեղք գործել ենք, Քրիստոսի արյունը ներում ա, Փառք Աստծո։ Բայց սրա համար եզերական զորություն ա պետք, այս զորությունը մենք անվանում ենք Աստծո շնորհ, Հիսուս Քրիստոսում։ Ուրեմն շնորհքը, որ գալիս ա մեր մեջ, մեր բոլոր մեղքերը ներվում են, ճիշտ ա։ Բայց ոչ միայն մեր մեղքերն են ներվում, սիրելիներ, հապա Աստված մեզ ուժ ա տալի, զորություն ա տալի այդ շնորհը, որպեսզի ավետարանին գրված ամեն խոսք ես կարողանամ կատարել, ես գող եմ, ես կոմնա։ Աստված ասում ա մի գողացի, գողացել ես, լավ չես արել, տար հետ դուր, եսին կոչվում Աստծո շնորհ։ Հակոբ լսեց, ուրեմն Աստծո շնորհը Սաքեոսի ապաշխարությունն ա, ասում ա ումին ում թալանել է, 4 անգամ ավել կտամ։ Ո՞նց վերադարձել, ի՞նչ ա, 4, ինչքան հոգնա մեջը, ասենք 1000 դրամ, ես մնի 4000 տամ այս մարդում, եթե գողացել է, ես կոչվում ապաշխարել։ Սաքեոս ուրիշ բան էլ ասում, ասում է տուգանքներից բացի ինքը հնարել է տուգանք, ուրիշ չի գա։ Այդ տուգանքներից բացի ուրեցվածից կեսը ինչ դանը աղքատների դրես բաշարանին։ Քրիստոսը ինչ ասում, շատ խորը բան ասում, ասում է այսօր այս տան մեջ փրկություն է տալու, մենակ մեղքերի փրկություն չի տալու, այս տունը ազատվեց դիվային ներգործություններից, տերերի սարսափելի ներգործություններից, մեղքի զորությունից, սատանայի ապրել տեսակի ապահովումից։ Մենք երբեմն գրոհը ծանրացնում ենք մենակ մի բանի վրա և դրա համար ավետարանը կիսատ ա մնում։ Ուրեմն այսօր այս աստվածածնի վերափոխման տոնի առիթով հայ եկեղեցի մեզ ուզում ա ուրիշ մի բան ասի, ասի բարիկներս, ախր դուք էլ եք օրհնյալ, ախր Աստված ձեր մեջ ա բնակվում, ես ինչ կյանք եք ապրում, Աստված ուզում ա սուպ մեղավորներից ազատված, սատանայի ամեն ներգործությունից պաքրված մի կյանք, և Աստված կանչում ա և ասում ա գնացեք և ես բանը տիեզերքով մեկ հաղթան հանդիսությամբ տարածեք, ի՞նչ պդի տարածենք, որ Քրիստոսը մեզ կոչ անում սրբության, մաքրության և ուրախության մի կյանք ապրել Քրիստոս Հիսուսի զորությունով։ Այդպես է հաջորդ օրինակը, որպես կարա մոտեցնի, ինչո՞ւ է սկինը այսքան մեծ է եղավ, այն մենակ խոնարհության հարցը չէ, ինքը խոնարհության տիպարը, որը պատկերացրեք ինչը ապրել, երբ որ երևի պարտեզի մեջ Աստված, երբ որ երևի մեջ Աստված սկսեց տիեզերքը ստեղծագործել է, և մարդը Ադամն ու Եվան ստեղծեց, հիմա 2013 տարի առաջ Աստված, երբ որ ուզեց մեծ բան անի, ինչ արեց, նա աղջիկ վերցրեց Աննա Մարիան։ Ես աղջկա միջոցով Քրիստոսը մարմնացավ, մարդացավ, կատարյալի ծնունդ առավ, և ես աղջիկը խոնարհությամբ, գործադրված խոնարհությամբ անունը, գործադրվելի կյանքի մեջ կիրառվելի խոնարհության անունը կոչվում ա հնազանդ։ Ես որ փոքր էի, շատ տարիներ կային անունները հնազանդ են, ամիչ չէ, անուն չի հնազանդ։ Առաջ էր էլի։ Համեստ,
Այսօր չի եկի ամեն։ Ուրեմն մենք պետք է կարողանանք մի քիչ խորթացել այս նյութերի մասին։ Ուրեմն տեսեք ի՞նչ է բան եմ ուզում ասեմ աստվածանոր մասին։ Ես մենք երբեմն իրարկում ենք գնում։ Երբեմն այդ տան մաման մեզ շատ փոքր արում։ Քրիստոնյան անկեղծ է բոլորի բարեխոսությունը։
Չնայում աստված։ Սուրբ ոգին աստվածա մեր մեջակնարկում, հա, այսօր ահագին մար հաղորդությունն է վերցրել, ովքեր չեն վերցրել, ես էլ հետները, հեքով կիրակիտի վերցրել, ճիշտ է, մենք տենց է։ Եվ այս բանի մեջ շատ զգուշը մենք, երբ որ Քրիստոսը ուտում ենք, Քրիստոսի բան մաս ենք։ Եվ դրա համար այդ սրբության, Աստված հայրենության ամեն բանը պիտի պահենք։ Ուրեմն, իր Աստվածամոր նման խոնարհն ենք, գործնական խոնարհության անունը մենք իրեն կոչվում է հնարավորություն։ Իրարու հնազանդ եղեք Աստծո պաշտոնը։ Ես որ փոքր էի, վերևներից մեկը, որ նաև մեր բարեկամն էր, սրան ես չնամ, թե հիշեք ես, իր ժամանակ գվարձաներ են սարքը։ Լավ հիշեց։ Ու մեզ գվարձաների շեֆերն ասում են, մենք սենց կանենք, մենք աղքատներին կօգնենք, բայց աղքատներին ոնց օգնենք, որ մենք հասնենք։ Հիմա ուտի գնա փոխանակն է։ Ընդգերեցնում։ Ուստի հնդասնա։ Սրա վերջը շատ վատեր է։ Ես սրա մի հատ հետաքրքիր բան եմ ասում։ Ասում են այդ մալադայա գվարդիան կա, այդ ընկերությունն է։ Չէ, ոգևորված ռուսական մտածողություն ունի։ Գնել կոմունիզմ կարծիք։ Ուրեմն շատ լուրջ հարցեր են երբեմն մեր կյանքում հնազանդվել, բայց հնազանդվել։ Աստծո եկեղեցու մեջ կորոսանատություն չսիշավերել, ասում ահոտ դողով իրար հնասանվել, իրարու հոգ տարեք, իրար խոնարվեք, իրար հնասանվեք։ Ուրեմն Աստվածամոր ես վերակոպման տողի առիթով, մենք շատ հետաքրքիր դրություն ենք պատրաստել, տեխնիկապես ուղղակի հետաձգվել քրիստոսյան ճարտարապետությունը, որովհետև լավ խմբագիր չի առայցին, որ խմբագիր, բայց ասում ենք, թե ոնց մենք բանան վերապոխված ճանապարհանք ես էլ։ Չէ, ես Աստվածամոր վերապոխման պատմությունն ինչ է։ Առաքյալներից մեկը ընդեջին ընկնում են գերեզմանը բացել, որ տվեն տենա, կարող դառնի, հա։ Ուղի տենան ընդեջին, բայց ընդեջին ինչ է, ինչ-որ երկում են հրեշտակները, ասում են, ես մարմինը տեղափոխվել այդ երկինք, հա։ Ու աստվածաշնչով արդով բանը, հա։ Ու եք հիշում, ու մարմինը տեղափոխվել։ Երկինքի։ Մեկ էլ մի քիչ ես ասեմ, մի քիչ կասկածելի է Մոսեսը, որտեղ ոսկորները տեղափոխվել։ Իրան դրան մերներից հետո, թաղեցին դրանից հետո տեղափոխվեց, ճիշտ Մոսեսն էր, մահացա, եւ ինչ որ ձեւի ոսկորները տեղափոխեցին երկինք։ Բայց սա չի կարևոր։ Կարևորը, որ ես վերափոխումը մի քանի տեսակ է։ Մտավոր վերափոխում, մեր ֆիզիկը պետք է փոխվի, մեր հոգին պետք է փոխվի, մեր մարմինը պետք է փոխվի, դառնա Աստծո տաճարը։ Ուրեմն Եգիպտոսում ես երկու տեղ եմ եկել, որտեղ Աստվածածինը Հովսեփը եւ Մարիամը իրար հետ փախած են եղել։ 62 կայան են ունեցել Եգիպտոսում։ Ուրեմն թվաքաբանները որ եկել են, հիշում եք, հա՞, մոգերը որ եկան։ Նվերներ դեր։ Մեր հոն։ Աստվածը պատրաստ։ Պատրաստ։ Լեկարատը մեկը դնտի։ Լեկի պարս։ Այո։ Աստվածը ուրեմն այս երեք մոգերը որ եկան, թամ դմերներ պետք է։ Թակավորը, թակավորը ինչի կարա է։ Հետո այդ ոսկին ասենց ոսկին չէ։ Հիմա դիտես, արխամի քանան, բայց այս ոսկին քանան, որ կարանան կինը վճարը, բան, ոսկին էլ է դեր է ինքը։ Եվ այդ խումկը բանը շատ թամ բաներ է, շատ շատ բան։ Ուրեմն այս
ծախսերը աստված ոնց որ դարձավ։ Այդպես մի հատ այսօր Հովսեփի մասին բան եմ ուզում պատմել, եկեք Մարիամի լսենք է, ախանջեսը բան։ Աս հրեշտակ երեկ է ասում է, վերցրա Հիսուսին եւ մորը ու գնա Եգիպտոս, չի ասում։ Աննար պատվել են տվել, աթոռը սեղան են սարկում, լեսի չէ, ինչը, փողերը սարկում, հետ հենց ասում է, հենց լսում է, չէ վերա Եգիպտոս գնում։ Մենք Աստծո հրամանները, Աստծո կարգադրությունները, Աստծո պատվիրանները պիտի իսկույն կատարենք, շփոթի հետաձգենք, շփոթի վահանք կրծենք։ Ինչու՞ դի ասես, ես սրանից հետո աստվածամոր նման աղոթքեր եմ անելու, ես անդադար աղոթք եմ անելու, ես վերականգնելու եմ Աստծո հետ իմ ուխտը, ամեն բանի համար, ամեն բանից առաջ անընդհատ աղոթքներս, չէ, դասես հիմա, ոչ թե վաղվանի, ես հենց հիմիկվանից վերականգնում եմ աղոթքիս կյանքը, ես պտի ամեն բանի համար, ամեն ժամանակ աղոթք անել, եւ ես բանի վրա հսկեր կատարյալ հավատարմությամբ։ Մենք չպիտի ասենք ես վաղվանից, վաղը չեմ ես օրվանից, որովհետև վաղը աշխատանքային օր չի, ես կսկսեմ Աստծոից սովորած բաները գործադրել, ապրելու։ Աստվածաշունչը ասում այսօր, հիմա, մենք հիմա պիտի սկսենք, եւ ես բանի մեջ հարատևենք, եւ ես հարատևությունը պիտի լինի կատարյալ եւ ամբողջական։ Ես ես մի քանի քարոզը ասում եմ այսօր էլ կրկնեմ ես Սուրբ օրվա առիթով։ Մեր ժողովուրդը, էմոցիոնալ ժողովուրդը, կողքեորվեն, ուրա կանեն եւ նրան հարաբերական հաղթեն։ Բայց ամեն օր իրաց աչքը վերցրած, ամեն օր իրաց անձը ուրացած, ամեն օր Աստծուն հետևելու ես պատվիրանը դժվարությամբ ենք կատարում, Տերը ողորմի։ Եվ մենք աստվածամոր կերպարի մեջ տեսնում ենք, ինչքան որ ապրեց, ինքը Տիրոջը հավատարի մեջ, ինքը խոնար էր, եւ այդ Սուրբ անունը, Տիրոջ մայր անունը հավիտյանս մեր մեջ է։ Մի հատ էլ բան ասեմ, մեղագանք վերջացնենք։ Երբ որ ես դարձի եկա, ես Ռուսաստան 4 տարի ապրել եմ։ Չգիտեմ, լավ է, թե չէ, 16 տարի ես էլ շուտի եմ ուզել նովել։ Մեջները շատ խոնար, լավ աշխատասեր մարդիկ կային, բայց մի բան, գնացել եք ու ներ եկել։ Ես ասի Վարդան ջան, երբ ես այն, ինչ կապ չունի, աշխատանքային բան է, հրամանատարը, դիվիզիայի պետա, շտաբի պետա, չգիտեմ ինչ, սա կփոխում է, կարելի է շարքի դեմ նախնալ, բացի համլետից, ասում են խիգի, ասում եմ եկե տեսար, ավտոմատը ջեբից հանեց, վեզ կրակեց, ասում են մի կրվեք էլ իրանք այդ Բայդոյանքի առաջարկը ռիսկակեն, այսպես որ դարձի եք ասում, 76 տարի, մամա ջան ասես ինչ մենք մերք ենք, միշտ հիշեք, բոլոր Բայդոյանները, ես քո Տիրոջը դու ես, Աստվածանունը Բայդոյանքը, ինչ է պատկերացրեք սա ինչ է, ինչից է, ինչն են ամենաշատը անպատվում, կան սրբությունը, չէ, ամենասուրբն են անպատվում, եւ այսօր մեր ժողովրդին մենք չկանչեն կանգենք ասենք, մենք սուրբ ենք, այսօր ամբողջ ոչ մի հայոց վերանը դրող չկա ասի, այդտեղ հետ ինչ ես ասում, մամա ես ես այդ լավ առաջ ես վերաններից համար, Աստծո անեցք ես հաղթում ամեր վրա, երբ ենք եսօր կրատի մեջ ենց եսօր, եսօր բաղը չէ կապարում ենք, սրա մարդի անկեղ ծրտով մենք կանգնենք ու ասենք մեր ասենք։ Ես մինակ այդ բանի համար մեղական, որ ես մեր չկեք ժրուս երկպանների համար էր, չեք պատկեր ասի, երեխուներ են է թայրույանքը տալի, կրկան է, որ բայկանների, ոտ սրաս
Հիշվախտալար մեր ժողովուրդ են, որ մեծ մասը բանակ են գնացել Ռուսաստան, նույն խասյակում ենք, և այսօր ես մեր դերանից հիշեք ինչ ասում հավատարը, ասում է ինչ ուվես է, դի քեզ չի պատսան, չէ, դերանիցը տեսենք ինչ է դուրս գալի, պետքի չի օրհնություն դուրս գալի, պետքի չի գողնակություն դուրս գալի, հիշեք այս տարի Ծիրանի բերքը, սար ասեն, ոյ, ինչ է, Ծիրանը շատ բերք է տվել, արա ուրախաց է, Ամերիկացին լացում են, ինչ է հեղը բերդի շատը, ուրախաց են, մենք չեք կարում ուրախանանք լավանք ուրախանք. Բայց աստվածաշունչը մեզ ուրիշ բան է սովորացնում, ասման լացելը տեղը լացեք, հիշում եք, լացողների լացեք, ուրախածողների ուրախաց Առաքյալների հետ մեր մամաները դեր, մեր մայրիկը, հա, մեր ժողովը շատ սիրուն ասում, ասում է մայրիկ մայր աստվածած է, չէ, դեռ են ասում, չէ, մեր մամանը, և այս մամանը դեպ առաջիններից մեկն էր, որ Սուրբ Հոգեով լցվեց, ես ուտում որ աստվածամայրը մենք պահենքը, դու գիտես ես ու, դու ես Հիսուսին է երել, Աստծուն ծառայերը, աստծուն տարաբաները, իր երեխեքի առաքյալների համար լացելով աղոտքով աստծուն տաները եկ հիմնարկում է։ Տերը մեզ է աղոտքի մեջ հարատևելու, խոնարության, հնազանդության մի դպրոցով Տերը փառավորելու շնորհք պարգևի։ Երանի քեզ, որ անկեղծ հավատացել ես, և ես երանին այսօր մերն է, որպեսի կարողանանք վերցնենք ես երանին և մեր կյանքի մեջ, մեր ապրելակերպի մեջ փառավորենք հորը, որ երկնքում է Հիսուս Քրիստոսի ձեռքով, ամեն։